Արագածոտնի Մարսպետի նոր աշխատատեղեր ստեղծելու նախորդ տարվա խոստումն այս տարի հստակ ծրագիր է դարձել։ Ապարանը մոտ ապագայում տեքստիլի արտադրամաս կունենա, աշխատանքով ապահովելով 200-250 մարդու։ Իսկ ապարանում 200-250 աշխատատեղը, ես կարծում եմ, բավականին լուրջ գործոն է, և եթե այս ծրագիրը մենք հաջողենք իրականացնել, մենք կմտածենք նաև սրա փոքրիկ այլ ալտերնատիվ տարբերակները այլ համայնքներում կիրառելու մասին։ Ապարանի ծրագրին միսու արյուն տալու համար գրեթե բոլոր պայմաններն ապահովված են, բայց Արագածոտնի Մարսպետը մեկ այլ գաղափար էլ իրականություն կդարձնի։ Թալինում տասնամյակից ավելի փակված ադամանդի վերամշակման գործարանի դռները բացելով 200-250 մարդ էլ նոր աշխատանք ունենա։ Գործը սկսելու համար բոլոր պայմանները կան, մնացել է հումք ձեռք բերելու հարցը կարգավորել։ Եթե մենք լուծենք հումքի խնդիրը, իսկ ես համոզված եմ, որ լուծելու ենք, որովհետև բավականին բարձր մակարդակով բանակցում ենք ռուսական կողմի հետ, և մեզ խոսք են տվել, որ այդ հումքի խնդիրը կլուծվի։ Մենք նույնչափ և ավելի աշխատատեղի հնարավորություն կստեղծենք նաև Թալինում, եթե ապարանի համար հիմա միջին աշխատավարձին հարցնեք, ես կդժվարանամ ասել, որովհետև դեռևս ծրագիրը ամբողջական աշխատավարձի չափով գոնե հստակ չի, բայց Թալինում խոսքը գնալու է 200-250 դրամ միջին աշխատավարձի մասին։ Գործարանն ու արտադրամաս բացել է մի կողմ մարզին հիմնական եկամուտ բերող ոլորտն էլ է անցնող տարի և հիմա շարունակում մնալ Աշոտ Սիմոնյանի ուշադրության կենտրոնում։ Հող ու ծառ մշակելու նորագույն մեթոդները մարզում տարածելն Աշոտ Սիմոնյանի համար առաջնահերթություն է։ 2018-ին Արագածոտնում 120 հեկտար ինտենսիվ այգի հիմնելու համար լուրջ հիմքեր ու օրինակներ ունի։ Կարպիում ունենք հիմնված նոր 10 հեկտար ինտենսիվ այգի, որը ամբողջությամբ ոռոգվում է կաթիլային համակարգով, պաշտպանված է կարկտապաշտպան ցանցերով, ունի սեփական ոռոգման համար իր ամբարտակը ջրի, պլանավորվում է, որ 1 հեկտարից ստանալու են 100 տոննա խնձոր։ Եվ այստեղ ոչ միայն քանակի առավելությունն է էական, այլ որակը, որը ստանալու են այդ այգիներից։ Հանրապետությունում սկսված համայնքների խոշորացումն Արագածոտն էլ է հասել, նախորդ տարվա սկսած գործն այս տարի կավարտեն, և Արագածոտնը 14 խոշորացված համայնք ունենա։ Մեզ հնարավորություն են տալիս ավելի արդյունավետ բաշխել մեր ռեսուրսները, և ինչու՞ չէ նաև ավելի արդյունավետ կատարել հավաքագրում և պլանավորել սեփական եկամուտներ։ 2017-ին մարզում և առաջին հերթին կրթության, առողջապահության ոլորտներում կատարված Նաշոտ Սիմոնյանը թվերով ամփոփեց առաջընթաց կա, բայց ոչ բավարար։ 2018-ին կփորձեն պատկերն ավելի բարելավել։ Սոնա Հակոբյան, Ավետիս Տավյան, Երկիրն, այսօր Արագածոտն, աշտարակ։